Քայքայվա խողովակներ տարիներ շարունակ առանց բռոկման մնացած հողատարածքներ։ Փանիկցիները կատակում են քաղաքաբնակ են, գյուղի բարիկներից օգտվելու համար շուկա են հասնում։ Տաղի դռները, բանջարանոցները բոլորը խոր է, ծլև վերջ։ Ինչ ցանենք։ Ոչ կանալ կա, ոչ ջուր կա։ Կանալները կանաչ է, ելելը, այստեղից հետ այդ ժիբիլները լցած մեջը եկե իստեղ փակել է, կանալ էլ չկա։ Ոչ կանալ մաքրել կա, ոչ ջուր տալ կա, ջուրը վերևը Մանտաշ է, մինչև Սպանդարյանը ջուրը կա, այդօրից ներքև ջուր չկա։ Այդպես խոդը ծլի, քաղեն մալերին կդան էդ է, կարտոլն է կերտան ուրիշ տեղեր, ուրտեղ որ կարտոլ ցանեն ջուրը կա, այնտեղից կարտեն բերեն յոլա կերտան։ Այդ ոռոկումը մեր իսկական ակիլեսյան կարշապարն է միշտ։ Փանիկում անգամ կարտոֆիլ ու գազար չեն աճեցնում։ Խորհրդային միության փլուզումից հետո ոռոգման համակարգը շարքից դուրս եկավ ու մինչ օրս գյուղացու աչքը ջրի ճամփին է։ Մենք 30%-ով հազը օգտագործում ենք մեր հողը, 30-40։ Այս գյուղի շրջապատը գյուղին կերակրում էր առաջ կոմունիստների ժամանակ։ Ուրեմն ամբողջ շրջանը ուներ ճակնդեղի պլանտացիաներ, ոռոգում էին հարյուրավոր հեկտարներ։ Այսօր ճակնդեղը չի մշակվում, այդ ջուրն ինչ եղավ, էլի նույն մեր Մանտաշի ճարամբարն է, անհայտացավ ջուրը, չկա Դոբրիխազյան, չկա, որ մեզի ջուր տա, մենք ոռոգենք։ Եթե տանել, իհարկե շնորհ մեր գյուղապետի, գիշերները որս կարանք ոռոգում ենք, հարևանի տունը անմիջապես ջրի մեջ կկորցնենք։ Արտագնա աշխատանքի մեկնող տղամարդիկ արդեն չեն վերադառնում, ընտանիքներին էլ են կանչում ու վերջնականապես լքում փանիկը։ Համայնքից հեռանալու գլխավոր պատճառը ոռոգման ջրի բացակայությունն է։ Ուղի ներքևը կա արդեզյան ջրեր, նասոսներով մի կերպ ջրում են, բայց գյուղի վերևի կողմերը չկա, ջուրը չկա։ Եղա ժամանակ էլ, եթե մեր ժամը, մեր ժամը մեզի ջուր տվեցին, ուրեմն հարևանները, բայերը, ձեռները իրար հետ պետք կրմին։ Ժողովուրդը հիաստապված է, այն որ մի 100 քառակուսի մետր պետք է իր համար կարտոլ չկա, բանը կանաչի մշակեր չի մշակում, որտեղ ոռոգման ջրի պրոբլեմ կա։ Միակ պրոբլեմի լուծումը ինձ թվում է տարիներ շարունակ առաջ քաշել ենք փակ համակարգով Մանտաշի ջրամբարից տեղ հասնի Փանիկի կամ Անուշավանի Գեդապի համար առանցին ջրագծեր, դա միասին կլինի, մի ցանցով փագով գկա ու կբաժանվի, կամ փոքրիկ ջրամբարի կառուցումը, որ կարնան հեղեղատարների միջոցով, եթե մի կոնե 500 խորանարդ մետրանոց ջրամբար կառուցվի, որպեսզի այս 3 գյուղերի համար այդ փոքր մինի ջրամբարները բավարարեն։ Մեծ Մանտաշ, փոքր Մանտաշ, Արևշատ, Սպանդարյան, Գեղանիստ, Մեղրաշեն, Գետապ, Անուշավան, Փանիկ համայնքները ոռոգվում են Մանտաշի ջրամբարից։ Փանիկը ծայրամասում է, ջուրը դժվարությամբ է հասնում, պատճառն աշխարհագրական դիրքն է, ասում են ու այսքանով եզրափակում։ Նազիլ Ելբակյան, Խան Հովանիսյան, այսօր։